Եվ դիմակների մասով, անշուշտ դիմակները պետք է պատշաճ կրել, պետք է ժամանակին փոխել եւ այլն, բայց պետությունը չի կարա նման ստուգողական ֆունկցիա կատարել, օրինակ դու քանի ժամ ես կրե, արդյոք այդ երեկվա քո դիմակն է, թե այսօրվա դիմակն է, սակայն դրա տոտալ կրումը ապացուցված է, տոտալ կրման մասին է խոսքը, այդ թվում նույնիսկ դժբախտաբար սխալ կրելու մասին է խոսքը, ընդհանուր իջեցում է ապահովում հիվանդատության և հիվանդության տարածման, ընդհանուր։ Ավստրիայում նման փորձ արվել, որ այս վերջերս, այսինքն տոտալ իջեցում ա եղել։ Ես կարող եմ նաև պատմական ակնարկ բերել, օրինակ իսպանական գրիպի պանդեմիայից մոտ 100 տարվա հնության, երբ որ նույնիսկ բժշկական դիմակները այսպիսի որակի, հիմա պետք է գրպանումս լինի, օրինակ այսպիսի դիմակներ չեն եղել, այլ հիմնականում եղել են տնային պատրաստ, տնային պայմաններում պատրաստած կտորե դիմակներ, ինչը մենք հիմա էլ ենք ասում, ասում ենք, եթե նույնիսկ չես ուզում գումար ծախսել կամ չունես կամ կարծում ես, որ կկարողանաս տնային պայմաններում պատրաստել, դա էլ է օգնում հիվանդության տարածման մի օղակը, այսինքն հիմնական ուղղությունը կանխարգելելու համար, դա օդակաթիլային եղանակն է։ Նաև դա վարքագիծ է դրսևորում մեր ձեռքերը բերանին չդիպչացնելու, քթին չդիպչացնելու, հակառակ մեր բերանի կամ քթի պարունակությունը արտաքին աշխարհ չսփռելու համար։ Հետևաբար միևնույն է, կարևորը այն կրել է, նույնիսկ եթե դժբախտաբար մեր որոշ քաղաքացիներ այն կրում են բազմակի և ոչ ճիշտ։